Սիրված և ճանաչված դերասանուհի Ռոզա Դավթյանը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, վերջին շրջանում էլ ավելի ակտիվություն է ցուցաբերում այստեղ, որտեղ ժամանակ առ ժամանակ հանդես է գալիս նաև գովազդային համագործակցություններով։ Այսօր ևս դերասանուհին հրապարակում է արել այդպիսով գովազդելով մի կազմակերպություն, որը մաքրել է իր տունը։ Այդպիսով նաև դերասանուհին ցույց է տվել, թե որքան գեղեցիկ, էսթետիկ և յուրօրինակ տանն են բնակվում ինքն ու Գուրգենը։ Նշենք, որ տպավորությունն այնպիսին է, որ ամիսներ շարունակ ամուսնությունից հետո Ռոզան և Գուրգենը չէին տեղափոխվել իրենց նոր բնակարան և միայն հիմա է, որ տեղափոխվում են։ Հավելենք նաև, որ օրեր առաջ Ռոզա Դավթյանը հուզիչ հրապարակում էր արել իր հայրիկի մասնակցությամբ։ Այդպիսով նշելով, որ նրա մահվան 4-րդ տարելիցն է։ 4 տարի առաջ հոկտեմբերի 28-ին մենք մնացինք առանց քեզ, պապ։ 4 տարի ես չեմ զանգել քեզ։ 4 տարի քո համար սուրճ չեմ դրել։ 4 տարի քեզ չեմ օգնել խանութի գործերում։ 4 տարի ամենառավոտ չես հանել ինձ քնից ու ասել, որ աղջիկն այդքան չի քնի։ 4 տարի առաջ ես լրիվ ուրիշ մարդ էի։ Դու ինձ չես տեսել հիմա, 4 տարի հետո։ 4 տարի քո ծնունդը չեմ շնորհավորել։ Քո հետ չեմ խոսացել որսից, թռչուններից, կրակելուց։ Ես քեզ սպասում եմ, պապ։ Գոնե հիմա արի, 4 տարի հետո։ 4 տարի ու ցավը այն ա, որ դեռ մի ամբողջ հավերժություն մենք չենք հանդիպելու։ Իմ ապրվելիք ոչ մի օրում ես քեզ էլ չեմ տեսնելու։ Երբեք։ Հավելենք նաև Ռոզա Դավթյանի մասին մենք հաճախ ենք հրապարակումներով հանդես գալիս։ Երիտասարդ դերասանուհի Ռոզա Դավթյանը հայտնի դարձավ Կույր աշխարհ հեռուստասերիալից։ Այդ օրից ի վեր վերջինս սիրված է հանրության կողմից, նրա յուրաքանչյուր հրապարակում, անձնական կյանքում տեղի ունեցող ցանկացած իրադարձություն հետաքրքրում է հետևորդներին և նրա երկրպագուներին։ Ընդամենը մի քանի ամիս առաջ դերասանուհի Ռոզա Դավթյանը ամուսնացավ։ Նրա հարսանեկան կադրերը ողողվել էին ողջ համացանցով մեկ։ Դերասանուհու ընտրյալը ռուսաստանցի գործարար է։ Զույգի պսակադրությունը տեղի ունեցավ Սուրբ Սարգիս եկեղեցում։ Դերասանուհին ցանկացել էր, որ հարսանիքի օրը լինի ռուսահոգի հայրիկի ծննդյան օրը։ Նրան եկեղեցի էր ուղեկցել հորեղբայրը։ Հայտնիները իհարկե այսօր ևս ներկա էին, հյուրերի շարքում էին սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն ու դերասանուհիներ Եվա Բաղդասարյանն ու Դիանա Տորեսը։ Նրանք հարսանեկան արարողությունից կադրեր էին հրապարակել ինստագրամյան հարթակում։ Դե իսկ հարսանիքից առաջ Ռոզա Դավթյանը ինստագրամյան իր էջում Bride to be արարողությունից լուսանկարներ ու տեսանյութեր էր հրապարակել։ Դերասանուհին նշանադրվել էր 2024 թվականի հոկտեմբեր ամսին։ Նախքան այդ նա երբևէ չէր ակնարկել, որ իր սիրտը զբաղված է։ Այսօր դերասանուհին նոր ֆոտոշարքով է հանդես եկել, որտեղ բավականին գեղեցիկ տեսք ունի։ Բաց կապույտ զգեստը նրան շատ է սազում։ Հրապարակմանը կից դերասանուհին խորհրդավոր գրառում է թողել. Մեզ սիրել ստիպում է մենակությունը և միևնույն ժամանակ սովորեցնում ատել անմնացորդ։ Ես բանտում հասկացա այն, ինչը չէի կարողանում մինչև վերջ մտածել. սեր։ Սիրել բոլորին, հասկացա, որ ուրիշը ես եմ, և սիրել պետք է նրան, և ես երբեք այդպես երջանիկ չէի եղել, ինչպես այն ակնթարթում, երբ իմ մեջ զգացի այդ սերը։ Դերասանուհին իր լուսանկարներին կից թողել է Սոկրատեսի խոսքերը։ Նշենք նաև, որ Ռոզա Դավթյանն ու նրա սիրելին, ինչպես նաև Լևոն Մկրտչյանն ու սիրելին ամուսնացան նույն շրջանում, ընդամենը մեկ շաբաթվա տարբերությամբ։ Նրանք յուրաքանչյուրն էլ հարսանիքից հետո չմեկնեցին Մեհրամսի, շարունակեցին աշխատել և միայն մի քանի ամիս անց նրանք երկուսով միաժամանակ իրենց սիրելիների հետ մեկնեցին Մեհրամսի։ Նշենք նաև, որ մինչ օրս համացանցում ակտիվորեն տարածվում են Ռոզա Դավթյանի հարսանեկան կադրերը։ Ռոզան բավականին գեղեցիկ տեսք ուներ։ Նա ընտրել էր նուրբ վարսահարդարում և նուրբ դիմահարդարում։ Նրա զգեստը ևս յուրօրինակ էր առանց ավելորդ ճոխությունների։ Առանձնացրել ենք Ռոզա Դավթյանի հարսանիքից մի քանի կադրեր և ներկայացնում ենք դրանք ձեր ուշադրությանը։